26-ամյա լեյտենանտ Գագիկ Հարությունյանը 44-օրյա պատերազմում ծանր վիրավորում ստացած հրաշքով փրկված մեր 100-ավոր տղաներից մեկն է։ Արդեն մի քանի վիրահատության է ենթարկվել, մի քանիսն էլ առջևում են։ Արցախյան վերջին պատերազմը սկսելու պահին Գագիկը մեխակավանում դասակի հրամանատար էր։ Օրեր շարունակ թեժ մարտերից հետո, երբ նրա առաջնորդած զորքը տեղափոխվում էր Հադրութ, ճանապարհին արագ կողմնորոշվում է բարձրանում մեխակավանի զորավոր Սուրբ Աստվածածին եկեղեցի և, կանխատեսելով, որ շուտով այստեղ կարող է հասնել թշնամին, եկեղեցուց դուրս է բերում խաչը և ավետարանը։ Թե ինչ կար ուսապարկում, գիտեր միայն ինքը։ Ռազմական գործողություններում աչքի ընկած երիտասարդ զինակցին Տիգրանի ընխնդրել էր, որ ուրել որ գնան ուսապարկն իրենց հետ վերցնի, և եթե հանկարծ իր հետ մի բան պատահի, այն ապահով որևէ տեղ հասցնի։ Տիգրանը մտածել էր զենք է կամ հրամանատարի անձնական իրերից։ Դեմից չէր հետաքրքրի ճիշտ ասած, խի ասել կյանքի գնով պայ։ Որտե լինում ենք, միասին ենք լինում։ Ինչի մեջով չասես անցել ենք, էլի, ասենց ասած, թե կորել ենք, թե մահից ենք փրկվել։ Հրամանատարը վիրավորվում է Տիգրանի աչքի առաջ, ընկերները դժվարությամբ են կարողանում մարտի դաշտից դուրս բերել նրան։ Այդ ընթացքում վիրավորվում է նաև Տիգրանը։ Տղայի վիրավորումը համեմատաբար թեթև էր, հրամանատարինը ծանր։ Կարմրակուժ գյուղում Գագիկը ասեց, ուզում ես իմանաս ինչ ա լես ուսապարկի մեջ, որ ես ասել եմ կյանքիդ գնով պիտի պահես, ասում եմ, հա, բացում ա սև տոպրակի մեջ հանում ա ոսկեգույն խաչը և գիրքը աստվածաշունչը։ Եվ ասում եմ, ես ես խաչը մի տեղ տեսել եմ, չեմ կարում հիշեմ որտեղ։ Եվ ասում ես, ես մեր Ջաբրայելի եկեղեցու խաչնա, իկողի դրած գիրքնա, և արդեն ես գիտեմ ինչի համարի, ես պահում այդ ուսապարկը։ Հադրութում մարտական ընկերները բաժանվում են, լեյտենանտ Գագիկ Հարությունյանին տեղափոխում են հոսպիտալ, շարքային Տիգրան Ավետիսյանը տեսնելով ընկերների ծանր վիճակը հրաժարվում է բուժօգնությունից, սակայն սպայական կազմի պնդումներից հետո տղային ևս հոսպիտալացնում են։ Իսկ ուսապարկը անհայտ ճակատագրով մնում է մարտի դաշտում։ Արաքսի հովտի Մարգարիտ անունով հայտնի մեխակավանի զորավոր Սուրբ Աստվածածին եկեղեցու կառուցումը սկսվել էր 2013 թվականին։ Այն ժամանակ զինված ուժերի գնդերեց, հիմա արդեն Գևորգ Քահանա Աբյանի նախաձեռնությամբ և ջանքերով։ Տարիներ շարունակ ծառայելով Արցախում գնդերեցը հասկացել էր, որ ջրականում եկեղեցի չլինելու պատճառով զորամասը և նրան հարող մի քանի գյուղեր զրկված են հոգևոր կյանքից։ Եկեղեցի կառուցելու գաղափարի մասին հայտնել էր 9-րդ պաշտպանական շրջանի զինվորական ղեկավարությանն ու զինված ուժերի հոգևոր առաջնորդությանը։ Համաձայնություն ստանալուց հետո զինվորների հետ սկսել էին եկեղեցու կառուցման գործը։ Եկեղեցի ունենալու գաղափարով բոլորն էին խանդավառված, պատմում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում հոգևոր սպասավորություն իրականացնող Տեր Հայրը։ Շինարարական աշխատանքներին միացել էին շարքային զինվորից մինչև բարձրաստիճան սպա։ Ես այդ զինվորների դեմքերը երբեք իմ մտքից, իմ մտածումից երբեք չի կարող ջնջվել, որովհետև այնքան մեծ նվիրում և սեր կար այդ տղաների մեջ, և այնքան մեծ նվիրումով էին նրանք այդ
շինարական աշտանքները կատարում, հետարքրական մի դեպք, երբ այլևս եկեղեցու ոցման, եկեղեցու հիմքերի ոցման օրն էր մոտեցել, մենք պետք է հասնեինք, ժամանակ չունեինք, ասացի տղաներ, պետք է գիշեր, այս գիշեր մենք ինչքան կարող է աշխատենք, գրեթե 90%-ը մնացին, միայն այն 10%-ը, ովքեր վաղ առավոտյան պարտականություններ ունեին, նրանք գնացին, որովհետև իրենք զորամասային պարտականություններ ունեին կատարելու։ Զորամասի յուրաքանչյուր զինվոր դարելա մի բան արած, շղթակ կազմած, մի տեղից, միջև այդ եկեղեցու, որ դե պիտի կառուցեր, միջև այդ տեղը, մի շղթայով քարեր փոխանցելով, փոքր սենց քարեր այդ հիմքի համար փոխանցելով, դարել ենք, որ եկեղեցու հիմքում դրած քարերին զորամասի յուրաքանչյուր զինվոր ձեռատվել։ Տեր Գևորգի ղեկավարած զինվորների շինջոկատը սեփական ուժերով կարողացել էր եկեղեցու հիմքերը գցել և անգամ պատերը մի քանի շարք բարձրացնել։ 2013 թվականի սեպտեմբերի 8-ին Աստվածածնի ծննդյան օրը մեծ շուքով կատարվել էր եկեղեցու հիմնարկեքը։ Այդ ժամանակ էլ որոշվել էր, որ Մեխակավանի եկեղեցին կանվանակոչվի Տիրամոր պատվին։ Հիմնարկեքից հետո եկեղեցու շինարարական աշխատանքները Տեր Գևորգին զինված ուժերի հոգևոր առաջնորդի օգնական նշանակելու և Ստեփանակեր տեղափոխելու պատճառով դանդաղել էին։ Աշխատանքները ղեկավարող չկար։ Մի օր գնդերեցն իր մտահոգությունը պատմել էր Արցախ եկած ընկերներին՝ մեր եկեղեցու բարերար Գրիգոր Մովսիսյանին և գեղանկարիչ Մայիս Մխիթարյանին։ Գրիգորը ստանձնել էր Մեխակավանի եկեղեցու կառուցման գործը, իսկ վարպետը Խորանի սրբապատկերը նկարելու պատասխանատվությունը։ Երկար ձգվող շինարարությունից հետո 2017 թվականի հոկտեմբերի 8-ին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հոգևոր առաջնորդ Տեր Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանի ձեռքով օծվել էր եկեղեցին և Մեխակավանի տարածքում առաջին անգամ պատարագ էր հնչել։ Ես միշտ ասում եմ, որ այստեղ մարդիկ սուրբ հաղորդությունից զրկված են։ Եկեղեցական սուրբ հաղորդությունից, ծեսից, մկրտությունից զրկված են։ Բազում ընտանիքներ դարձան քրիստոնյա, և պարբերաբար այդտեղ կատարվում էին ոչ միայն սուրբ պատարագներ, այն ժամանակվա Հադրութի, ուրեմն հոգևոր պատասխանատու, հոգևոր հովիվ Տեր Մաթեոսը պարբերաբար այցելում էր սարգավակների հետ միասին, և տեղի էին ունենում ուրեմն սուրբ պատարագի արողություններ և նաև մկրտություններ։ Զգացում էր, որ զորամասի ընդհանուր զինվորների սպայական կազմի մեջ մի բան փոխվել է։ Տեղն էլ էր ընտրված եկեղեցուն հենց, որ ընդհանուր սաղ զորամասի տարածքից այդ եկեղեցին երևում էր, ու զինվորը որտեղ էր զորամասի տարածքում տեսնում էր և եկեղեցին, և խաչը զորամասի բարոյական մթնոլորտով փոխել է։ Ոնց որ բոլորի հույսի ու հավատի կենտրոնը լիներ, բոլորը իրենց հոգուս փոփանքը, իրենց աղոթքը, միակ աղոթատեղին էր, որ բոլորը գնում էին այնտեղ, մոմ էին վառում և թոթափում իրենց հոգին, իրենց, չգիտեմ, սիրտը թեթևացնում Աստծու առաջ ու գալիս էին, և շատ է պատահել, որ անգամ այդ ճամբարային հավաքների ընթացքում, երբ մենք այնտեղ ենք գտնվել ջրականի տարածաշրջանում, պարբերաբար հաճախել ենք այնտեղ, մեր աղոթքն ենք արել, մեր սարկավագի զորամասի գնդերեցի հետ մոմ ենք վառել այնտեղ, նույնիսկ մեկ անգամ այնտեղ մենք կատարեցինք մեր զինվորների, սպաների, Աշոտ Երկաթի խաչերի, որ այսօր բաժանված է ող զինված ուժերի զինծառայողներին, այդ խաչերի հանձնման պատվավոր արարողությունը։ Հիմա պիտի մացենք ես կոդը, կարաս գողացում ունե անպայման մտա աշխատում ես չէ՞ Արթուրը 1 տարի 8 ամիս ծառայել է Մեխակավանի այն զորամասում, որտեղ զորավոր Աստվածածին եկեղեցին էր։ 4 ամիս էր մնում ծառայության ավարտին, երբ սկսվեց Արցախյան վերջին պատերազմը։ Առաջին օրն է վիրավորվել, կորցրել ոտքը։ Ամիսներ շարունակ անկողնուն գանված լինելուց հետո Արթուրը ոտքի է կանգնել, հիմա նոր մասնագիտություն և աշխատանք ունի։ Բայց չկա մի օր, որ չհիշի ծառայության վայրը, եկեղեցին և ընկերոջը, հյուրային, որ կորցրեց պատերազմի դաշտում։ Մենք միշտ պոստերից առաջ բարձրանալուց, կապ չունի ճաշարանքը լիներ, թե ինչ,
միշտ ժամանակ էին գտնում, բարձանում էինք, աղոթում էինք, մոմ էինք վառում եւ իջնում էինք։ Ու աշխարհից կտրվում էիր ամեն ինչով, խոսում էիր քո մտքերից, քո երազանքներից։ Ապրիլյան քարորյա պատերազմի հերոս Ադամ Սահակյանի ծնողները սրբության նման պահում են Մեխակավանի եկեղեցուց բերած քարը։ Անմահացած որդու ծառայած զորամասը նրա պահած դիրքը տեսնելու համար ջրական գնացած ծնողները տարիներ առաջ եղել էին նաև զորավոր աստվածածին եկեղեցում։ Այնտեղ աղոթել հանուն հայրենիքի նահատակված տղաների հոգու հանգստության համար։ Նա պարզապես եկեղեցի չէր, դա զորամասում էր եկեղեցին, եւ բնականաբար առաջին հերթին նա նաեւ թևութի կունք հենարաներ զինվորների համար, իսկ նահատակված զինվորներին, սրբացած հերոսներին մշտական հիշում էին իրենց աղոթքներում, ու կարծես մի ջերմ փոքրիկ գեղեցիկ տուն, հարազատ տուն։ Եկեղեցու օծման իսկ օրվանից եկեղեցին շատ մարդկանց համար, տեղի բնակիչների համար, որոնք իրենց խոստ են ինձ փոխանցել, կարծես թե դեպի հավատ գնացող ճանապարհի սկիզբ դարձավ այդ եկեղեցին։ Եվ չնայած կարճ, բայց ինքը ծառայեց իր իրական նպատակին, որի համար այդ եկեղեցին, որ երազանք էր, սակայն դարձավ իրականություն։ 2020 թվականի Արցախյան երկրորդ պատերազմի ընթացքում զորավոր Սուրբ Աստվածածին եկեղեցու պղծման եւ վանդալիզմի մասին ադրբեջանցիների տեսանյութերը արագ տարածվեցին համացանցում։ 2021 թվականի մարտին օկուպացված Մեխակավանից BBC-ի հրապարակած ռեպորտաժում եկեղեցին արդեն հիմնահատակ ավերված էր։ Տեսանյութում ադրբեջանցիները պնդում էին, որ իբր հայերն են հեռանալիս քանդել։ Մինչդեռ լրագրող Ջոնա Ֆիշերը փաստերով ապացուցում էր, որ հայերի հեռանալուց առաջ եկեղեցին կանգուն է եղել։ Ավիրեցին եւս մեկ տուն, այդպես ցավ ենք ապրել, տեսնելով ու հասկանալով, որ հենց այդ եկեղեցին է, որը գտնվում էր ջրականի Ջաբրայելի զորամասում։ Այնպիսի տպավորություն էր, որ մենք Ադամին նորից կորցրեցինք, ոնց որ այդ ամեն ինչ է, այդ մասունքներ, ճիշտ է, ինքը երբ որ ծառայելա դեռ եկեղեցին կառուցված չի եղել, բայց այդ ամեն ինչը իրեն հիշեցնող, իր անունը, որովհետև հենց ինքը գնդերեցնել, ասում էր, իմ հերոսն է, որի համար ինքը եւ իր նման տղաները մենք ամեն օր աղոթք ենք անում, այսինքն մի վայր, որտեղ իր մասին միշտ հիշվում էր։ Եկեղեցին, չնայած իր կարճ կյանքին, ինքը ավելին տվեց, շատ տվեց, քանի որ այնտեղ հազարավոր զինվորներ իրենց աղոթքն էին բարձրացնում առ Աստված, հազարավոր զինվորներ իրենց խոսքն էին կիսում Աստծո հետ։ Դա իմ մի տեսակ այն երազանքն էր, որը որ ես ուզում էի այդ սրբավայրը, այդ եկեղեցին լինել, որտեղ զինվորը կարողանար մի տեսակ կտրվել իր զորավասային կյանքից եւ կարողանար Աստծո հետ իր երկխոսություն ունենալ։ Դա լավագույն վայրն էր, որը որ կարող էր զինվորը իր երկխոսությունը ունենալ այդտեղ։ Ոնց է եւ զոր։ Արցախը դուրս չկա ուժդեղ։ Հենց կանով։ Դա չէ, ոնց է դիալը քսոկան էտարացի կնես։ Պիսացա։ Բարտարել է բարտում, չէ՞լի։ Սա միջև է պահալը քե։ Փոխգնդապետ Դավիթ Միրզոյանը պատերազմի վերջին օրերին Հադրութում զինվորական առաջադրանք կատարելու ընթացքում մի ուսապարկ է գտել։ Իրերը դնելու համար որոշել էր վերցնել, պարզվել էր ուսապարկում խաչ եւ ավետարան կա։ Ես աղոտ քնելի դիզա փայտուն պենում քմակաս նկա, ասում եմ իր հրամանատարի հավատքը օրից եւ նաեւ Էվերես պատերազմում մուկ քիծոհոք դուալ խնդիրները կատարել են, դա ես մի իմ զորքից միշտ ասամ, դա աստուծո օրինակ է, դա ոչ թե ես այդքան խելոնքում ղեկավար
Դա ինչա տաներից է դուս եկավ եւ այլն է, սա մարդի պիտյանքը ինտերյուն կմերցնեք, դա իլալա աստուծու օրդնությամ։ Ես ազնակազմին ասեցի, դիր ժպիտով ասեցի, դղաներ, աստված մս պրկեց։ Ու այդ ընթացքում էլ, որտեղ գնացել եք տարբեր խնդիրներ են կատարել, միշտ այդ խաչը եղել է ինձ հետ, մենա ուսանակարները, բանովտի նկարվել են, ազնակազմը նկարվել է, ու բոլորս էլ, ասենք, դժվար պատերազմի ժամանակ, հիմա Սարգսյան Արտուրն է, հիմա ինքը խնդիր է կատարում, հենց այս պահի դուրությամբ, ուր գնում ենք, ասեց, պարոն փոգունտապետ, խաչը վերցրու, խաչը վերցրու, ասում եղա, ու ինչ մարդական խնդիր կատարել ենք, խաչը միշտ եղել է մեզ հետ։ Աղություն ամենեցու, եւ ընդհոգ ֆույտքում երկյուղածությամբ, Սրբով Տարանիս Հիսուսին Քրիստոսին։ Պատերազմից հետո է պարզվել, որ փոխգնդապետի գտած ուսապարկը լեյտենանտ Գագիկ Հարությունյանինն է, որը տղաները բազում փորձություններով ջրականից հասցրել էին Հադրութ։ Հիմա Մեխակավանի զորավոր Սուրբ Աստվածածնի խաչը փոխգնդապետ Դավիթ Միրզոյանի ծառայության վայրում Արցախի զորամասերից մեկում է։ Փոխգնդապետը նախախնամություն է համարում, որ ինքն է գտել խաչը, քանի որ ամարասի քահանայի ծոռ է։ Նրա զինակից ընկերները գիտեն հրաշքով փրկված և Ստեփանակերտում հանգրվանած խաչի անհավանական պատմությունը և առիթբաց չեն թողնում տեսնելու այն։ Մենք քրիստոնյա ենք, մենք հայ ենք եւ առաջի քրիստոնեությունը մենք ենք ընդունել, այսի մեր հավատնա, մենք պարտավոր ենք, բայց որ եկեղեցու ուզում ալնի, ում ուզում ալնի, այսի ասենք թե մեր սիմվոլն է, մեր գերբն է։ Երբ որ ես մեկը Լևոնը իմացանք, որ դա մեջ խաչն էր, այդ ուսապարկի մեջ խաչն էր, մենք երկուսս ասենց միաժամանակ ասեցինք, այս էր մեզ պահում։ Ֆիզիկապես այսօր եկեղեցին չունենք մենք, սակայն եկեղեցին այսօր այդ յուրաքանչյուր զինվորի հոգում եւ սրտում եկեղեցին կա։ Խոսացրեք ցանկացած զինվորի եւ կտեսնեք, որ բոլորը մի տեսակ, այսպես կարծեք թե խոսում են եկեղեցու մասին այնպես, որ եկեղեցին միջև այսօր գոյություն ունի, որտեղ իրապես եկեղեցին գոյություն ունի, այդտեղ ծառայեց յուրաքանչյուր զինվորի, յուրաքանչյուր սպայի, յուրաքանչյուր բնակչի սրտում եւ հոգում այդ եկեղեցին կա, որտեղ դա իսկապես ոչ թե լոկ կառույց էր այդ եկեղեցին, այլ այդ եկեղեցին իսկապես հավատի դրսևորում էր։ Մայրամը եւ ոնց որ բոլոր մայրերը իրենց զավակին պահում են։ Մի ձեռքով ինքը պահել է, սխմել է իրեն, մյուս ձեռքով բաց է թողնում։ Այսինքն ինքը հասկանում է, թե ում է բերել երկիր մոլորակ, ինքը իմանում է, քանի որ իրան հրեշտակ արդեն ասեց, որ գիտես, դու բերելու ես երկիր մոլորակ փրկիչին եւ անունը Հիսուս կդնեք։ Իսկ Մանուկ Հիսուսը եւ ժպտում է եւ գաղափարն է իր ձեռքի մեջ բնա, թե ինչի է, այսինքն մեղքի համար։
մեղքի համար եկել, որ մեր մեղքերը հիմա ինքը խաչվելու է։ Էս է սիմվոլը խնձորի։ Գեղանկարիչ Մայիս Մխիթարյանը արդեն ամիսներ շարունակ փորձում է Մեխակավանի Զորավոր Սուրբ Աստվածածին եկեղեցու խորանի սրբապատկերի նմանողությամբ նորը ստեղծել։ Խոստովանում է, թեև կտավները նման են, բայց նույնը չեն։ Հազարավոր զինվորներ և ծնողներ աղոթել են, նա լկցված էր աղոթքով, նա լսել էր ցանկությունները զինվորների, ինքը այդ վիճակում չի, սա մեկ ուրիշ է։ Ես կասի, ոչ է հիշեցնում այդ նկարին, բայց Գրիգորի ցանկությունն էր, որ նորից ծնվի, նորից գա և ինչ-որ մի պա տեղափոխվենք էլ ընդեղ։ Ես վստահ եմ, որ ես կտավ անպայման իր համար այն կտավի մա աղոթելու։ Մեխակավանի Զորավոր Սուրբ Աստվածածին եկեղեցին ֆիզիկապես այլևս չկա, բայց նրա զորությամբ հավատով ներշնչված շարունակվում են գործեր կատարվել։ Այնտեղ ծառայած, կրված տղաները ուխտ ունեն արած։ Դրանց մի մասը կատարվել է, շատերն էլ պիտի կատարվեն։